Ինչ մանանա լավ մանանա, որ սասունցի հարց ու աղջիկ, դաշվիշների խունջիկ, բունջիկ, գասպայի տեղ նաս քաղի, մեր մանանի սիրտը տաղի։ Մեր օրերի ձեր հերոսը։ Տիգրանլեց։ Եխոսքով ես ընտանի քանդող մարդ եմ, բերանց բացել մի տվեքսը, նորմալավ, եղել է, հա, սիրավեպ եղել է, ամուսացած կնոչ ես, բա ինչ ես դու մանանջան, հիա, սպանիցի, իլի, բայ։ Եթե դուք ուզում եք դառնամ պոռնիկ, ուրեմն նախապես ինձ ասեք, ով այն դոմպելու։ Banana Show.